Եկաք, կրկին եկաք, իսկ շուշուտ կերևաք ու կուկաք։ Վախեցա։ Երեկ խնամիս ինձ զանգել է կհարցնի։ Չէ, խնամո ջան, դու պիվա կսիրես։ Չէ, դե հա էլի, ամեն տղամարդ, իրան հարգող տղամարդ կսիրե պիվա։ Օրինակ, ես տոն օրերին շատ կսիրեմ։ Ինձ կսե, բը քեզի համար տոն օրերը ե՞րբ է։ Ինչ ասեմ, որ էս խնամիս ըզնից դժգոհ չեղնի։ Ասի, երբ որ պիվա կեղնի, այ էդ օր ինձի համար տոն օր է։ Եղավ, խնամո ջան, էմէ։ Կամարջոբաս։ Էս վրացին ուրդից եկավ։ Կամարջոբաս, ջոմարգաբաս։ Քոնը ինչպե՞ս ես, եղբայր։ Լավ ես, լավ ես, լավ ես։ Կարող եմ օգտակար լինել։ Այն էլ ինչպես։ Հա։ Իմը 2 կիլո միս ուզում ես։ Միսը ստեղ ի՞նչ գործ ունի, ախպեր ջան։ Կա, իմի տակը պահացու միս։ Չէ, ոչ քու տակդ պահացու ունի, ոչ էստեղ։ Կարակ էլ չունիս։ Վայ, երևակայության զորտու պատկերացրավ, կարակ էլ չունիմ։ Քոնը ասի, սա ի՞նչ է։ Սա Տիլենոլ, Պանադոլ, Ասպրո, ասպիրին ուպսա։ Իմը 4 կիլոգրամ մակարոն ուզում ես։ Դոսիկ ափտեկ է, այ ախպեր ջան, ի՞նչ մակարոն։ Քոնը մակարոն չունի։ Չէ, մակարոն չունի։ Կարտոշկա էլ չունի։ Դու ապուշ չես։ Իմը բոլորովին պարսկական յուղտու, Վիտա։ Չուկչա ես։ Հի, հա, չուկչա է։ Հա։ Քոնը ուշ հասկանում է, շուտ ցղանանում է։ Դու այդ չուկոտ կա, դու որ իմ տեղս եղես ի՞նչ կենես։ Իմ առևտուր կանի։ Առևտուր կենես։ Հա։ Դու արի իմ տեղս կանգնի ու առևտուր երա։ Քոնը ճիշտ ասում ես։ Հա, ճիշտ ասում է իմը, արի Քոնը ճիշտ ասում է։ Հա։ Քոնը խալատ տա։ Հա, բա չուկչին առանց խալատ ի՞նչ կեղնի, արի, արի։ Քոնը խալատ տա։ Արի, արի, սիպտակ խալատնա կե, արի։ Բարև ձեզ։ Ասու բայ։ Բարև չուկչի։ Հիմա չուկչա դու, գնա դրսից կա։ Բարև ձեզ։ Ասու բայ։ Կարմիր իգրա ունի՞ք։ Ունիմ։ Իսկ սև իգրա։ Ունիմ։ Իսկ ասատրինա։ Թարափ։ Հա, թարափ։ Ունիս։ Ունիմ։ Հա։ Թարմ էլ ունիմ, անցյալ տարվանից մնացած էլ ունիմ։ Հա, որպես ինձ 200 գրամ կարմիր իգրա տուր։ Տանք։ 200 գրամ սև իգրա տուր։ Ձկնկիթ։ Մեռածի կրապանը ձկնկիթ տվեք 200 գրամ։ Տամ։ Ու 2 կիլո էլ ասատրինա։ Թարափ։ Հա, թարափ, թարափ, թարափ։ Տամ։ Դե տուր։ Տամ։ Դե տուր։ Ռեցեպտը տուր, տամ։ Չտվողը շան տղա է։ Իրեք ժողովուրդ ջան, ո՞ւմ կսպասեք։ Գրանցվելը փողով չէ, ելեք դուք էլ գրանցվեք, որ դուք էլ ամենաառաջինը տեսնիք Քևչի Վաղոյի արկածները և իհարկե իմ յութուբյան ալիքում գտնվող բոլոր տեսանյութերը, այնպես որ բոլորս պնգալով գրանցվելու։